Սոֆիա Փիրբուդաղյանի զարմանալի ու առեղծվածներով լի ստեղծագործության ու կյանքի պատմությունը գրող պատմաբանասեր եւ թարգմանիչ Արծվի Բախջինյանը ներկայացնում է Երևանյան կոնսերվատորիայի լսարանին։ Բանախոսության հերոսուհու իսկական անունը գուցե ոչինչ չի հուշում մարդկանց, բայց նրա բեմական մականունը Արմեն Օհանյանը սկսած նախորդ դարասկզբից աշխարհին հայտնի էր որպես իր ժամանակի ամենատաղանդավոր համարձակ եւ արտասովոր կանանցից մեկը։ Իր ստեղծագործական վայրիվերումներով լեցուն կյանքի ընթացքում նախ միջազգային մեծ ճանաչման է հասել Լոնդոնում, Փարիզյան բոհեմի մշակութային խառնարանում, ապա նաև Մեքսիկայում։ Նրան ճանաչում էին որպես շամախեցի կամ պարսկական պարուհի, որը հաջողել է արևելյան պարարվեստի ու ազատ բարի կատարյալ ներդաշնակություն ստեղծել։ Օհանյանը նաև Իրանում եվրոպական թատրոնի քարոզիչներից էր, պարսկերեն բեմադրել է Գոգոլի ռևիզորը եւ ինքն էլ խաղացել գլխավոր դերերից մեկը։ Նա հրաշալի գիտեր մի քանի լեզուներ՝ հայերեն, ռուսերեն, ֆրանսերեն եւ իսպաներեն, որը նրան հնարավորություն տվեց ավելի ուշ զբաղվել նաև գրական գործունեությամբ եւ աշխարհաքաղաքացի լինելով նա մշտապես պահպանել է իր հայկական ազգանունն ու ինքնությունը։ Արմեն Օհանյանը մեր անցյալի հայ կանանց դիմասրահի միանշանակ կարելի է ասել ամենաարտակենտրոն անձն է։ Չկա ուրիշ մեկը, որ նրա պես բազմա պրոֆիլ լինի, բազմա մշակույթ լինի աշխարհի կին, բայց նաև փարված իր ազգային ինքնությանը, ապրած լինի այսքան տարբեր երկրներում, սակայն ձգտում ունենա միշտ դեպի Հայաստան։ Այս տաղանդավոր հայուհու կերպարը ոգի շնչել է Արծվի Բախջինյանին եւ պատմաբան Վարդան Մաթեոսյանին, որոնք 2 տասնամյակից ավելի զբաղվել են նրա կյանքի ու ստեղծագործության ուսումնասիրությամբ։ Մեծ ծավալի նյութ են հավաքել տարբեր արխիվներից ու աղբյուրներից, որոնք 2007-ին ամբողջացրել են աշխարհի կինը Արմեն Օհանյան շամախեցի պարուհին գրքում։ Այն բուրն հետաքրքրությունը, որ առաջացրել է գիրքը Օհանյանի հանձի հանդեպ, հեղինակներին առիթ է տվել մտածել նաև անգլերեն տարբերակի մասին, որը լույս է տեսել 2022-ին։ Ամենտեղ հանկարծ ոնց որ վերածնվեց այս անունը եւ մենք որոշեցինք, որ արժի նոր աշխատություն գրել, այս անգամ անգլերենով, որ ավելի շատ հանդիսասրահ ունենա եւ նաեւ տեսնում ենք, որ նա շարունակում է ոգեշնչել գրողների, թատերական գործիչների, որոնք նրա կերպարն են ստեղծում տարբեր գրական եւ թատերական ստեղծագործություններում, այնպես որ կարծում եմ Արմեն Օհանյանը իր երկրորդ կյանքն է ապրում։ Փարիզյան շրջանը Օհանյանի կյանքի ամենաբուրն փուլերից մեկն էր, երբ նա սկսել է իր առաջին գրական փորձերը։ Տաղանդավոր հայուհուն շատ բարձր էին գնահատում եւ նրանով հիանում էին Էմիլ Բեռնարը, Անատոլ Ֆրանսը, Մորիս Մետերլինքը, Նիկոս Կազանձակիսը, Օգյուստ Ռոդենը։ Ավելի ուշ ամուսնանալով մեքսիկացի դիվանագետ եւ թարգմանիչ Մակեդոնիո Գարզայի հետ, նա երկար տարիներ ապրում է Մեքսիկայում, իսպաներեն թարգմանում ռուս դասականներին եւ գրքեր հրատարակում Պուշկինի, Տոլստոյի եւ Գորկու մասին։ Իսկ 1950-ականների վերջերին որոշում է հայրենադարձվել Խորհրդային Հայաստան։ Նրա այս ցանկությունը ցավոք չի իրականացել։ Նա пассив ձևով հերվից չի սիրել հայրենիքը, հայտնի որ 1958-ին նա մինչև անգամ ցանկություն է հայտնել հայրենադարձվելու, պահպանվել է ռուսերեն մի նամակ, որտեղ նա ասում է ես ապաստան եմ խնդրում, որպեսզի արդեն իմ հայրենիքում գրեմ այն, ինչ որ չեմ հասել գրել։ Հռչակավոր հայուհին, որ բազմամշակույթ աշխարհի խորհրդանիշ է համարվում, այսօր էլ շարունակում է ոգեշնչել շատ ստեղծագործողների, ուստի շամախեցի պարուհու առասպելը շարունակվում է։ Նունե Ալեքսանյան, Հովհաննես Քյոսեյան, լուրեր։